Խաղատների եւ արցանց խաղերի կազմակերպիչների գործունեության նկատմամբ հսկողության գործիքները կատարելագործվում են։ Նպատակն այն է, որ պաշտպանվեն քաղաքացիների իրավունքները, իսկ հարկերը պետական բյուջե մտնեն ամբողջությամբ։ Մոլախաղերի ոլորտի նկատմամբ արդյունավետ հսկողությունն իրականացնում է պետական եկամուտների կոմիտեի առանձին ստորաբաժանում, որը վերհանում է ոլորտի բոլոր ռիսկերը։ ՊԵԿ-ի զարգացման եւ արդարարության ռազմավարական ծրագրի համաձայն արտերկրի փորձագետների հետ համագործակցությամբ մշակվում է խաղային ոլորտի թվայնացման ճանապարհային քարտեզ միջազգային չափանիշներին համապատասխան։ Հայաստանի Հանրապետության տարածքում գործող բոլոր կազմակերպիչների խաղային սարքավորումները եւ ինտերակտիվ հարթակները միավորվելու են մեկ սերվերում եւ միանալու են մոնիտորինգային կենտրոնին։ Եվ մոնիտորինգային կենտրոնում իրական ժամանակում կգրանցվեն կատարվող բոլոր խաղադրույքները եւ ստացվող շահումները։ Հարկ եմ համարում նշել, որ մոնիտորինգային կենտրոնին միանալու են միայն միջազգային ստանդարտներին համապատասխան սերտիֆիկացված խաղային սարքավորումները եւ ինտերակտիվ հարթակները։ Կոմիտեի տեսադաշտում մշտապես լինելու է ինչպես արցանց խաղերի, այնպես էլ այսպես կոչված կենթանի խաղերի կազմակերպիչների կամ տեղային խաղատների գործունեությունը։ Խաղատներում վերահսկողության արդյունավետությունը բարձրացնելու նպատակով, ինչպես նաև կենթանի խաղի սեղանների դրամական շրջանառության վերաբերյալ տեղեկատվություն ստանալու նպատակով, նախատեսում ենք ներդնել ռադիոհաճախականության RFID չիպերի համակարգ, որը նույնպես պետք է միացված լինի մոնիտորինգային կենտրոնին։ RFID չիպերի համակարգը թույլ կտա վերահսկել խաղային ամբողջ պրոցեսը ռեալ ժամանակում, մասնավորապես չիպերի տեղաշարժը խաղատան սրահներում, ինչպես նաև խաղանիշերի գնման և շահումների վճարման գործընթացը։ Կառավարության թվայնացման խորհրդի նիստում հավանության արժանացած մոնիտորինգային կենտրոնի գաղափարը իրականություն դառնալուց առաջ օրենսդրական հստակ ձևակերպում պետք է ստանա։ Համակարգի ներդրման հետ կապված աշխատանքներ ընթանում են։ Այս պահին մեր կողմից մշակվում է ծրագրային ապահովումների և խաղային սարքավորումների նկատմամբ պարտադիր տեխնիկական պահանջների, ստանդարտների սահմանման և իրավական ակտերի փոփոխությունների օրենսդրական փաթեթ։ Արդյունքում հնարավոր կլինի վերահսկել ոլորտի ֆինանսական հոսքերը և գնահատել փաստացի իրացման շրջանառությունը։ Էլեկտրոնային կառավարման համակարգերի ներդրմամբ խաղերի կազմակերպիչների գործունեության հսկողությունը թույլ կտա նաև բացառել փողերի լվացման դեպքերը և օրենքի պահանջներին չհամապատասխանող սարքավորումների կամ ծրագրերի կիրառումը։ Խաղացողների իրավունքների պաշտպանությունը և ոլորտի թափանցիկությունն ապահովելու նպատակով նախատեսվող կարգավորումները կոմիտեն պարբերաբար քննարկում է նաև ոլորտի տնտեսվարողների հետ, պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։